Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy հոգևորասննդարար հաղորդումը։ Մի պահ կտրվեք նյութականից և փորձեք վայելել հոգևորը, քաղաքականությունը։ Դե, գուցե այդ բնագավառը այդքան էլ հոգևոր չի, բայց նյութականից մեկը կտրվեք։ Հա, մի քիչ ամեն ինչից մի պահ կտրվեք, էլի։ Ու դիտեք այսօրվանի մեջ։ Դիտեք։ Լսի, այս տպավորությունը ոնց որ ես բացում ա, վերջի վարկերին են գրում, գիտես։ Կա այդ տպավորությունը, ճիշտ ես։ Կարեն Ճշմարիտյանը ժողովրդի մոտ մաշկի խնդիր է նկատել։ Արտադրության նոր նախարարը բացահայտում է սենսացիոն նորություններ դահքի մասին։ Էլինար Վարդանյանին հերացնում են ԲՀԿ-ից։ Ճեպազրույց կառավարության դիմաց երկնի տնտեսական աճի մասին։ Ենք նրանից, որ արդեն ոնց որ թե պարզ է սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի օրը, դեկտեմբերի 6-ին։ Մի վարկան Կիրակի, հա? Եթե լավ էլի չէ կարա աշխատանքային օր վերցնել, դարձնել ոչ աշխատանքային, մենք չէ, տենց լիքը մարդ կգարկը քվյարկեր, իսկ սենց ավելի հետաքրքիր, ասես պետք է մոտիվացնել ժողովրդին։ Օրինակ ոչի ուժերը քիչ թե շատ միասին են քարոզում ոչը, իսկ ԱՅՈ-ի ճամբարում ոնց է լինելու։ Ակա թե ակամա այդ ուժերը պետք է համախմբեն, եւ ինձ թվում է, որ եթե որոշում էլ նման չընդունվի, որ բոլորս միասնական ձևով ինչ-որ մի շտաբում աշխատենք, մարդիկ իրենց գործը պետք է անեն։ Դե հա, ակա թե ակամա, տենց պետք է լինի։ Ձեզ թե չուզես, իսկ դաշնակցականները տեղյակ են։ Աղվան Վարդանյանն ասաց, ինքնուրույն կանցկացնեն քարոշչությունը, ի տարբերություն Աղվան Վարդանյանի հանրապետականի հետ միասնական քարոշչությունը շատ ավելի արդյունավետ է համարում։ Եթե ԱՅՈ ենք ասում, բոլորս համար ԱՅՈ պետք է լինի։ Իմ ԱՅՈ-ն ձեր ԱՅՈ-ից ինչո՞վ է տարբերվում։ Մի խոսքով ԱՅՈ-ի ճակատում էլ աշկիս մի քանի ճամբար կբացվի, համակուսակցական ԱՅՈ-ի ճակատ, այնպես մի տեսակ ճարահատված ԱՅՈ-ի ճակատ, սրտանց ԱՅՈ-ի ճակատ։ Չմոռանանք նաև Բրունո Մարսի անվան ԱՅՈ-ի ճակատը, որը հուսով եմ ինչ-որ պայ կստեղծվի վերջնական։ Իսկ հիմա տեսենք ինչպես են գործերը կառավարությունում։ Կառավարությունը ներդրումային քաղաքականության հայեցակարգն է հաստատել, որն ուղղված է ներդրումային ոլորտում բաց դռների քաղաքականությանը, օտարերկրյա ներդրողների համար դաշտի ազատականացմանը, վստահեցնում է էկոնոմիկայի նախարարը։ Այո, ներդրումային քաղաքականություն ենք սկսում։ Յուհու! Հայեցակարգը, Սիրգեյ ջան, շատ մի ոգևորվի, առայժմ հայեցակարգ, Հայաստանը հայեցակարգերի քանակով տարածաշրջանային առաջատարն է։ Մենք ունենք գիտության ոլորտի բարեփոխումների հայեցակարգ, տարածքային զարգացման հայեցակարգ, գենդերային քաղաքականության հայեցակարգ, ինովացիոն տնտեսության ձևավորման հայեցակարգ, մասնագիտական կողմնորոշման համակարգի հայեցակարգ, տնտեսական մրցակցության կարգավորման հայեցակարգ, որը բոլորս գիտենք ոնց է կատարվում, եւ ինձ թվում է, ինչ որտեղ մենք ունենք հայեցակարգեր կազմելու խթանման հայեցակարգ։ Կարանք հայեցակարգեր արտահանենք։ Հա, հա։ Էկոնոմիկայի նախարարի ելույթը սակայն միանշանակ չընդունվեց։ Համենայն դեպս վարչապետը բարձրաձայն դիտողություն արեց թերահավատներին, բայց թե կառավարության անդամներից ովքեր էին կասկած հայտնել, պարզ չդարձավ հարևան սենյակում նիստին հետևող լրագրողների համար։ Էդ ինչ դուք ոգևորվեցիք։ Դա բաներ ասում դրա համար, թե հավատ չի ներշնչում ասածները։ Ո՞րն է պատճառը։ Ես կարծում եմ, պարոն Շմարյանի ասածը լրիվ հիմա լիովին հիմնավորեն, եթե որոշ մարդկանց դա դուր չի գալի, դա իրենց ներքի եւ արտաքի խնդրեմն է։ Իհարկե ասածները հիմնավոր են, ու ճշմարիտ, որտեվ այդ մարդու նույնիսկ ազգանունն է Ճշմարիտյան։ Եթե Ճշմարիտյանը նույնիսկ ասի, որ ձմեր պապը կա, պետքա մեկ մարդու պես հավատալ։ Սիրգեյ, ես կարող եմ երեխեք նայեմ։ Որը կա, որտեղ մենք գիտենք, ինքը կա։ Կա։ Կառավարության նիստից հետո Կարեն Ճշմարիտյանն էլ մանրամասներ չհայտնեց, ասաց իր ելույթով է տարված եղել եւ չի լսել որևէ ռեպլիկ գործընկերների կողմից։ Ինչ որ մեկը խնդացելա, ես չեմ լսել, ես խորացել էի ճարի մեջ, նոր-նոր ուզում էի ասել, որ եւս երկու նոր տեխնոպարկա բացվելու, ի հավելում են մի հատ չաշխատողին։ Ես էլ չէի լսել։ Իսկ 4% հանց տնտեսական աճը, ինչի առայժմ ոչ չեն կզգում մեր մաշկի վրա։ Մարդիկ իրենց մաշկի վրա չեն զգում տնտեսական աճը, գուցե որովհետև մաշկի խնդիր ունեն, Կարեն Ճշմարիտյան։ Մաշկի խնդիր ունես, Սերյոժա, քո ու ժողովրդի մեծամասնության մոտ բրակ մաշկա, վատը վրա տեսնում եք, լավը ոչ մի ձև։ Իսկ ինչ որ մեկը կա, որ զգում է։ Հենա, Կարեն Ճշմարիտյանը զգում է, էլի տենց մի քանի նախարար զգում են, ԱԺ-ում խմբակցություն կա, որ լավ զգում է, հեսա որ հանրաքվեին խելոք բան, ԲՀԿ-ն ու դաշնակցությունն էլ կարող է զգան ոնց է տնտեսության աճում։ Լավ, իսկ հիմա ուրիշ հուսադրող լուրտ տնտեսության մասին։ Շուտով կանցկացնենք տարբեր ֆորումներ աֆրիկյան մի քանի երկրների հետ, որի մասին Հայաստանի զարգացման հիմնադրամը ցես բոլորիդ կտեղեկացնի եւ կարծում եմ ներկա կլինեք։ Ինչ են բոլորը շփտում։
Դու ինչ ես ժպտում? Ասից աֆրիկյան։ Հա ինչ, շատ լուրջ ֆորում է տնտեսական։ Լուրջ հնարավորություններ կան ոչ միայն ներմուծումների առումով, այլ նաև արտահանման։ Հեսա նայեմ մյուս տարի ոնց ենք հեղեղում Աֆրիկան մեր ծիրանով, դեղծով, խաղողով։ Խավուրմա, խավուրմա կարելի արտահանել։ Խավուրմա պետք չի արտահանել, Աֆրիկան դեռ պատրաստ չի, վստահ չեմ, որ մենք ենք պատրաստ դրան, նույնիսկ լավ, եթե Աֆրիկյան ֆորումին մասնակցելն էլ ինչ որ հաստակաշի ու պնդերես ժողովրդին չի համոզում, որ թույն տնտեսական աճը սպասվում, գուցե այս հարցազրույցը համոզի։ Ժամեր առաջ կառավարության շենքի դիմաց կայացած ճեպազրույցում խոստացվեց երկնիշ տնտեսական աճ։ Համեցեք, Մելինե, վիդեոն բարև։ Եվ այսպես հրաշալի լուր տնտեսական աճը լինելույա, ու ոչ թե ինչ-որ տուզիկ 3-4%-անոց տնտեսական աճ, ոչ, երկնիշ փարթամ տնտեսական աճ է լինելու։ Իսկ որտեղից է կան վստահություն, ինչի՞։ Դե երկու բառով դժվար սա կարողանամ նկարագրել, որովհետև դե բազմաթիվ գործոններ են, կոմպլեքսային և համապարփակ աշխատանքներ են տարվել, բայց առաջի ազդանշանը, որ կլինի երկնիշ տնտեսական աճ, ստացանք 3-4 օրը փոխնախարարներից մեկի հարսանիքին, երբ էկոնոմիկայի նախարարը գաթայից հանեց 10 դրամանոցը, ղսմատը ներ ղսմատը հանեց։ Այսինքն դրա վրա եզրակացություն է կանոն, որ տնտեսությունը չէ, վիճը չէ, մենակ դրա վրա չէ, ասեցի բազմաթիվ գործոններ, կոմպլեքսային համապարփակ աշխատանքներ, երեք զանգ եմ ստանում, զանգում է վարչապետը, վերցրեցի, խոսում եմ չճանաչեցի վարչապետին, հարստանալու ենք ժողովուրդ, բոլորս հարստանալու ենք, այո, այո։ Իսկ ոնց որ ավելի լուրջ տնտեսական վերլուծություններ կամ բաներ չկա, մենակ այդ ասեցի, ախր կան, երեխեք, կան, էլի, իսկապես, օրինակ ֆինանսների նախարարը 3 շաբաթ է բողոքում, որ ձախ ձեռքը քորա գալիս, պատկերացնու եք 3 շաբաթ, բայց իհարկե դա չի համեմատվի մեր կենտրոնական բանկի վերջին օրերի տրիումֆի հետ։ Ահա, դրամի կուրսն է ամրապնդվել, հա, երևի։ Չէ, կենտրոնական բանկի նախագահի գլխին ծրտել են, այսքան ծրտել են, պատկերացնու եք, այո, այսքան ծրտել են։ Դե ուրեմն հաստատ երկնիշ աճ, ոնց որ ասվեց, Աստված ջան, շատ չի համարես։ Հա, էլի։ Ազգային ժողովում բարձրացվեց մի հարց, որը մինչ օրս դե չէ էլի բարձրացվել է, բայց մեկը շատ կարևոր է, թողա բարձրացվի։ Այո, այո, խոսքը երթևեկության տուգանքների մասին է, ԴՀԿ-ի կողմից հաշիվների սառեցման եւ վարորդների նկատմամբ ֆինանսասեռական ոտնձգությունների մասին։ ԴՀԿ-ի կողմից։ Հա, դե, այն որ նախագահին օրը հանձնարարեց, որ թեթևացնեն այդ տուգանքները։ Իսկ ով է պարզաբանում հարցը։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, Վախ, վերջապես մենք հանդիպեցինք, նախ բարի գալուստ մեր եթեր, հարգելի նախարար։ Սպասում ենք սպառիչ եւ համոզիչ պատասխանի ԴՀԿ-ի եւ տուգանքների հարցով։ Այսինքն նստած սպասում ենք։ Պիտի ասեմ, որ երեք այսօր մի քանի օր առաջ։ Օկեյ, հասկացանք միտքը, շատ հաճախ։ Հիմա կոնկրետ գործին էլի։ Ինչ խանգարի, հա, հեսա կլսենք սպառիչ պատասխանը։ Երեք այսօր մի քանի օր առաջ անընդհատ տարբեր դրվագներով, միևնույն խնդրի տարբեր դրվագներով, ուրեմն հետևողական եմ եղել, տարբեր եւ ուրեմն այսպես հանձնարարականներ են եղել։ Տեսար, սպառիչ պատասխան, նախարարը եղել է հետևողական, հանձնարարականները տրվել են։ Բայց ոնց որ այդքան էլ սպառիչ չէր, էլի։ Չէ, էլի լիքը բան իմացանք, հանձնարարականները ոնց որ տրվել են, բայց ավելի կոնկրետ էլի։ Սպառի ավելի կոնկրետ էլի, կասեք։ Տարբեր եւ ուրեմն այսպես հանձնարարականներ են եղել, տարբեր հանձնաժողովների կազմում հանձնաժողովներ են նաեւ ձևավորվել եւ տարբեր հանձնաժողովների կազմում ներկայացիչներ են ներկայացվել։ Այ հիմա սպառի չէր։ Եվ այսպես, սիրելի վարորդներ, անհոգ եղեք, հանձնաժողովներ են ձևավորվել, դմբոներ։ Ել չեմ ասում, որ հանձնաժողովներում ներկայացուցիչներ են ներկայացվել։ Գժուկներ։ Այսինքն ԴՀԿ-ի հետ կապված հարցը կարելի է համարել լուծված, փակված, մնում է հանդիպենք մի երկու բաժակ խմենք ու նշենք այդ։ Իսկ ուզում ես ավելի սպառիչ լսել այս հարցի պատասխանը, էլ ավելի սպառիչ։ Նորեկ դու մեզ երես ես տալի։ Ես չէ, նախարարն է երես տալիս բոլորիս։ Ես պիտի խնդրին համալիր մոտենամ իրականում, որովհետև պարոն Բաբայան, ձեր բարձրացրած խնդիրը իրավացի է հանրապետության ուրեմն բոլոր քաղաքացիներին է հուզում։ Օկեյ, օկեյ, համալիր բարձրացնենք խնդիրը։ Հիմա ինչ պետք է արվի կոնկրետ։ Այդ դու էլ չես ստացել սպառիչ պատասխան։ Չստացել եմ, բայց հիմա ավելի շատ համալիր պատասխան եմ ուզում։ Այս ամբողջը մեկ ընդհանուր
Ուրեմն խնդիր ունի ճանապարհային երթևեկության կանոնների խախտման արդյունքում այդ տուգանքների մուծումների եւ նաեւ հետագայում դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայության այնտեղ կատարված մուծումների խնդիրների լուծումը։ Հա, հա, օքեյ, մեկ խնդիր ունի ընդհանուր, համալիր, զանգվածապարփակ խնդիրը։ Հիմա ինչ ենք անելու, նայելու ենք ոնց է այս երեխեն տարապում, թե սպարիչ կպատասխանենք։ Սպարիչ չեմ ուզում, համալիր եմ ուզում։ Հա, համալիր։ Ինչպես արդեն նախորդ անգամ նշել էի, այս անգամ էլ ասեմ, նախ համալիր առումով ինչ է կատարվում։ Ուրեմն համապատասխանաբար Հանրապետության նախագահի հանձնարարականի հիման վրա ստեղծվել է աշխատանքային խումբ, որը այս պահին աշխատում է եւ պիտի վերհանի բոլոր խնդիրները։ Ոբշեմ բզբզում են, պիտի ասեմ, որ հասկացա։ Պիտի ասեմ, որ աշխատանքային խումբն էլ զարմանալիորեն աշխատում է։ Ով կմտածեր, դեռ 1 ամիս չանցած արդեն աշխատում է։ Իսկ բանը ուղղակի պետք է հարցնեմ, չեմ կարող ճարզանալ։ Կոնկրետ ի՞նչ արվում։ Ի՞նչ արվում։ Հանգիստ քեզ մի քիչ համալիր պայի, հա։ Պիտի սաստեմ քեզ։ Եթե պիտի սաստես։ Եվ արդարադատության նախարությունը եւ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը հենց նաեւ երկու ներկայացիչ համապատասխանաբար այնտեղ ներկա են։ Մյուս աշխատանքային խումբը, որը կա եւ հենց այսօր էլ սկսել է աշխատել, ընդամենը ժամեր առաջ։ Ոնց երկու խումբը աշխատում այդ մի հարցի վրա, այդքան լուրջ են վերաբերվում։ Հա, մի խումբը նստած փաստած խտերի վրա է աշխատում, բզբզում է, մյուս խումբն էլ շարմաթան բանա բերում, որ այն մի խումբը նորմալ աշխատի չէ, հյուծվի։ Պիտի ասեմ, որ ապշած եմ արդյունավետությունից։ Ուրիշ բան կա, որ պիտի ասվի։ Այս տարվա ընթացքում բավականին աշխատանքներ իհարկե կատարվել են, բայց ես չեմ բացառում, ես ինքս էլ քաջատեղյակ եմ, որ խնդիրը դեռևս շարունակում է առկա մնալ։ Կարող է Գալուս Սահակյանն աճառը գրել։ Ինչի՞։ Դե համ չի բացառում, համ էլ լավատեղյակ է, որ խնդիրը շարունակում է մնալ առկա։ Հա, մայստրոյ դպրոցն է ոնց էլ։ Լավ, փորձեմ հարցս նենց ձևակերպել, որ հնարավոր չլինի լղոզված պատասխանել։ Իսկ ունեք քայլերի որոշակի հերթականություն, որը պատրաստվում եք առաջիկայում իրականացնել։ Պետք է նշեմ, որ ունենք քայլերի որոշակի հաջորդականություն, որը առաջիկայում պատրաստվում ենք նաև իրականացնել։ Դե ամենակարևորը էդ է։ Ինչպես ասում էին հին հույները, առանց քայլերի որոշակի հերթականության չկա եւ առաջիկայում իրականացում, ճիշտ է։ Լավ, քանի բոլոր գաղտնիկները բացում է նախարարը, տեսնենք ինչ դետալներ կան այս քայլերի մեջ։ Պիտի հարցնես։ Պիտի հարցնեմ։ Էլեկտրոնային համակարգում առկա են եղել խնդիրներ, տեխնիկական թերություններ, որոնք այս տարվա ընթացքում թեև շտկվել են, բայց ես պիտի ասեմ, որ շարունակում են մնալ։ Դե բայց եթե համ շտկվել են, համ էլ շարունակում են մնալ, ուրեմն ոնց որ չեն շտկվել։ Դե ասեցինք ես, կա քայլերի հերթականությունը, որը պիտի իրականացվի, սպասի էլի մի ոպը։ Լավ, եկեք մի փոքր ծրվենք, հա, տեսնենք ինչ է այս հարցով անում բուն ոստիկանությունը։ Հոկտեմբերի 7-ին ոստիկանությունում տեղի ունեցավ ճանապարհային երթևեկության կարգավորման ոլորտում առկա խնդիրների մշտադիտարկման եւ բարեփոխումների ընթացքի համակարգման միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ոստիկանության պետի տեղակալ Սամվել Հովանիսյանը։ Վայ, ես այն մարդը չի՞ եղել։ Հանգիստ կառավարիք ես։ Իսկ քանիսին էր սկսվել նիստը, հա՞։ Ժամը զուտ ուղղակի դաշկիրա ժամը, ենթատեքստ չկա։ Հանձնաժողովի անդամները, որոնք ներկայացնում են շահագրգիռ գերատեսչություններ ու հասարակական կազմակերպություններ, նախորդ սեպտեմբերի 25-ի նիստում ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ներկայացրին առաջարկությունների փաթեթ։ Պիտի ասեմ, որ սենց չեղավ, թողեք այդ մարդու ձենը լսենք։ Ճիշտ ասում, հերիքա մեկնաբանեք, պահանջում ենք փող ոստիկանապետի ուղիղ խոսքը մի քիչ։ Սենց նպարությունը ոնց որ վախերում են ուղիղ խոսքը եթեր տան։ Որն ընդգրկում է երթևեկության կանոնների խախտման համար նախատեսված տուգանքների, ավտոմեքենաների կայանման, մայրաքաղաքի խաչմերուկներում երթևեկության կարգավորման եւ հրատապ լուծում պահանջող մի շարք այլ հարցեր։ Տեսնի ջիրանդով են լուծում հարցերը, իսկ ձերքերս է տանում վերում իր փող ոստիկանապետը զարգացած։ Ահա, ինտուզիազմը ուղղակի երրում է ոստիկանությունում։ Բայց իրոք էլի թողեն գոնե մի երկու բառ ասի այդ մարդը։ Ուղի խոսք։ Որոշվեց, որ ներկայացված առաջարկները կուսումնասիրվեն ճանապարհային ոստիկանության համապատասխան ծառայությունների կողմից եւ արդյունքները կքննարկվեն միջգերատեսչական հանձնաժողովի աշխատանքային պլանով նախատեսված առաջիկա նիստում։ Գոնե երկու բառ թողնեին ասել, գոնե ասել, չգիտեմ, ժամը քանիսն է օրինակ։ Կամ գոնե ինչ նորություն կա սիստեմոն դաունի համերգներից։ Չասեց, ստիպված վերադառնում ենք ազգային ժողով լսելու կենթանի խոսք, թվեր, օրեր, մանրամասներ երթևեկության հարցի լուծման հարցում։ Պիտի ասեմ, որ էլի սպարիչ պատասխաններ կուզենայինք ստանալ։ Ուզում եմ նաև մեր քաղաքացիներին խոսքը սուղել եւ վստահեցնել, որ այս պահին էլ քայլեր են կատարվում առաջիկայում ամեն պահ իրենց խնդիրները լուծելու եւ շտկելու ուղղությամբ։ Լսեցի, քայլեր են ձեռնարկվում։ Այո, այո, բայց մեկը չի մացած ոչ մի բան։ Չի մացած, դրա համար դիմենք արդարադատության նախարարության հատուկ հարցերով խոսնակ Արուսիկին, Արուսիկ։ Պիտի ասեմ, բարև ձեզ։
Արուսիկ, մենք իմացանք, որ երկու խումբ կա, որոնք աշխատում են երթևեկության դահքի տուգանքների հետ սառեցման հարցով։ Կոնկրետ ինչ են անում։ Նախարարը արդեն բացատրել է, խմբերը քայլերի հերթականություն են մշակում։ Իսկ ինչ քայլերի։ Համալիր, համալիր քայլերի, որոնցով կտրվեն լուծումները։ Իսկ կոնկրետ մի բան կարող եք նշել, ինչն է փոխվելու։ Մեկ հստակ նախադասություն, ինչն է փոխվելու։ Իհարկե կարող եմ, խնդիրներն են լուծվելու, առկա խնդիրները, որոնք չեմ բացառում, նաև տեղյակեմ, որ կան։ Լավ, ԴԱՀԿ-ն կդադարի ամբողջ հաշիվները սառեցնել։ Պիտի ասեմ, որ քայլերի հերթականություն կա, հետևեք այդ քայլերին, նաև ինչու ոչ հերթականությանը։ Շնորհակալություն Արուսիկ, մնացեք մեզ հետ։ Լսի Սամվել Ալեքսյանյանի հետ հարցազրույցի հարցով բան չասեցինք։ Ահա։ Ժողովուրդ ջան, ի դեպ ուժի մեջա այն հարցազրույցի դիմաց 500 եվրո տարբերակը։ Գումարը կա, պարոն Ալեքսյանյան, հարցազրույցն ենք սպասում։ Համեցեք մեզ մոտ, մեր մոտ լավ է, տակ, սուրճը կա, Նարեկը ժպտադեմ, բոլորս գրկաբաց, համեցեք։ Ու 500 եվրո, հիմա կուրսը հա բարձանում է։ Հա։ ԲՀԿ-ից հերացնում են ամենագեղեցիկ անուն ունեցող պատգամավորին Էլինար Վարդանյանին։ Այդ որ մեկն էր։ Այն որ կին էր, բայց Նայրա Զորաբյանը չէր, ասես, կյանք մազերով։ Հա, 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 հա։ Դա ու Ստեփան Մարկարյանին էլի աչքիս հերացնեն։ Այդ որ մեկն էր։ Այն որ Էնֆիաջանը չի, Բաբայանը չի, Ուրիխանյանը չի, Օսկանյանը չի, հիշեցի՞։ Հա, հա, այսպես որ հստակ բացատրեցի, հիշեցի։ Մեր Ստեփան Մարկարյանն է։ Պարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներ Էլինար Վարդանյանի եւ Ստեփան Մարկարյանի հանդեպ վերաբերմունքը բացահայտ փոխվեց այն բանից հետո, երբ երկու պատգամավորները, չընդհարկվելով խմբակցության դիրքորոշմանը, բոյկոտեցին Սերժ Սարգսյանի նախաձեռնած սահմանադրական բարեփոխումների քվեարկությունը։ Դե հիմա թող մի քանի օքի էլ դեմ լիներ ժողովրդավարական կուսակցություն, չի՞։ Հա, էլի տարաձայնությունը լավ է, նշանակում է, որ պատգամավորը ունի կարծիք, իսկ դա այսօրվա օրով հրաշալի է։ Բայց ես կոշտ կոպի դեմ, հա, բարեփոխմանը։ Երևի էլի։ Ես գտնում եմ, որ այսօր երկրի առջև տարածած բազմաթիվ սոցիալ, տնտեսական եւ այլ խնդիրները պայմանավորված չեն գործող սահմանադրությամբ։ Բայց ժողովուրդ ահագին մեղմ ոչ է։ Հա, sense ոչով, որ գործերը տար ոչի ճամբար կարող է ու չանցներ։ Հա, sense ոչով հատուկ մեղմ ճակատա բացում, կոչվում է եսիմ ճամբար։ Բայց լավ, լսենք Վահան Բաբայանի բացատրությունները։ Ես կարծում եմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունում կան տարաձայնություններ, տարակարծություններ որոշ մարդկանց հետ, հայտնի մարդկանց հետ, արդեն դուք գիտեք, կապված տարբեր հարցերի շուրջ, բայց այդ տարաձայնությունները, ոչ թե տարաձայնությունները, ինչ-որ քվեարկություններ եւ այլի վերաբերյալ, ես երեկ նշել եմ, որ այդ տարաձայնությունը զուտ մի բանի հիմնական բանը հանդիսանում, հա, առիթ։ Որ դեմ են բարեփոխմանը դրա համար, սպասի թողենք ասի։ Տվյալ անձերը ընդհանրապես ոչ ֆրակցիոն, ոչ կուսակցական գործունեությունը արդեն երկար ժամանակ է, որ չեն մասնակցում եւ մենք չենք ուզում այդ ամենը դարձնենք հանրության քննարկման առարկա, բայց եկավ ինչ որ մի հատ սահման, որտեղ արդեն, ասած, այդ ջրբաժանը արդեն շատ ավելի երևաց։ Դե լավ, հա, չի մասնակցել դրա համար, բացակաների համար հանում են։ Բացակաների քանակով բացարձակ ռեկորդսմեն խմբակցության մեջ, դա պետք է առանձնապես խնդրեմ չներ։ Այս նստաշրջանում Բարգավաճի պատգամավորները արդեն բացակայել են 32 անգամ, իսկ նստաշրջանը նոր-նոր է սկսվել, նախորդ նստաշրջանից բացակայել են 883 անգամ, էլի ռեկորդ, իսկ դրա նախորդից 545 անգամ, էլի ռեկորդ։ Մի խոսքով, ԲՀԿ ջան, մի բացակայեք, էլի երկրում այդքան բժշկի թուղթ չկա։ Նախքան վիդեոբոցին անցնելը մի պատասխանատու պահ մենք ստացանք եթերաշրջանի առաջին վիդեոմունաթը։ Ապա, ապա տենանք ինչ ես բլթացրել։ Բայց ինչի՞ միանգամից ես։ Նարեկը արտաբերում է արտակարգ իրավիճակների նախարարի փոխարեն արտաքին իրավիճակների նախարար պարակապակցությունը։ Եվ այսպես սպասվում է մեգավայժակին։ Շնորհակալություն։ Տենց միանգամից պալիտ ես, հա, ու հիմա մարդ եմ սխալվել եմ, դու էլ հեռախոսը սենց էր բռնել, փոխարենը սենց բռնել։ Ոչինչ, հիմա բովանդակային ճիշտ բան է գտել մունաթը ուղարկել, կարևորը տարասխալ չէր։ Դրա համար համեցի Միկոյան 1 դրոպ 67 68
68 նրբանցք, ասենք թե 9, եւ ստացեք այս գեղեցիկ մեգաբաժակը։ Բայց առանց փոչ, որտեւ sense ես բռնել։ Իսկ վերջում եկեք դիտենք օրվա վիդեո բոցը։ Հակոբ Հակոբյանը ոչ մի վատ բան չի տեսնում, որ այդ մենաշնորը դարձել է համանդրական նոր քաղաքական մենաշնոր, կակտակավա գոյություն չունի։ Իդեպ մենք հայտարարեցինք, որ 500 եվրոն արդեն կա, բայց էլի մարդիկ փող են առաջարկում, մի օքի էլ չէ 500 եվրոն։ Հա, բայց Ժորժ ջան, պետք չի, իմ կենսաթոշակային ֆոնդը լրիվ հերիք է դարձած։ Հա, պարոն Ալեքսանյան, ընդամենը ձեզ ենք սպասում։ Ուզում եք դիտել Arm Comedy-ի բոլոր թողարկումները անվճար, բաժանորդ։ Մի օքի ինձ թվում է միշտ էլ անվճար են դիտում, բայց հա դե բան ամեն դեպքում բաժանորդագրվեք, որ ոչ մի թողարկում բաց չթողնեք ու միշտ առաջինը տեսնեք այստեղ սեղմեք ուղակի ու բաժանորդագրվում եք